Եթերում նահատապանի լուրերն են, բարև ձեզ, ստուդիայի Մանուշ Դանիելյանն է։ Այսօր նախագահ Ռոբերտ Քոչարյանը ընդունել է Հայաստանում Ռուսաստանյան Դաշնության զինված ուժերի մարտական կառավարման խմբի պետ, Անդրկովկասում Ռուսաստանյան զորախմբի շտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Ալեքսեյ Տրետյակովին, որն ավարտում է իր 9-ամյա առաքելությունը մեր երկրում։ Տրետյակովը նշել է, որ ափսոսանքով է հեռանում Հայաստանից, որտեղ արդյունավետ և հաճելի տարիներ է անցկացրել։ Նա երախտագիտություն է հայտնել իր գործունեության ընթացքում Հայաստանի իշխանությունների ցուսաբերած աջակցության և բարյացակամ վերաբերմունքի համար։ Ռուսակիցները փաստել են, որ հայ-ռուսական ռազմական կապերը հաջողությամբ զարգանում են երկու երկրների միջև ռազմավարական գործընկերության շրջանակներում։ Հիշեցնեմ, որ նախագահի հրամանագրով Ալեքսեյ Տրետյակովը պարգևատրվել է երկրորդ աստիճանի մարտական խաչքանշանով։ Միավորված ազգերի կազմակերպության տնտեսական, սոցիալական և մշակութային իրավունքների միջազգային համաձայնագրին Հայաստանը միացել է 93 թվականին։ Այսօր Սահմանադրական դատարանում կազմակերպված հերթական սեմինարը նվիրված էր այդ համաձայնագրի տեղայնացման խնդրին։ Հունիսի 31-ին Սահմանադրական դատարանում կազմակերպված սեմինարում տնտեսական, սոցիալական և մշակութային իրավունքների միջազգային համաձայնագրի նորմերի իրագործումը Հայաստանի Հանրապետության ազգային օրենսդրությունում թեմայով զեկուցումով հանդես եկավ Սահմանադրական դատարանի անդամ Ալվինա Գյուլումյանը։ Անդրադառնալով համաձայնագրի առանձին հոդվածներին, աշխատանքի, բարեկեցիկ ապրելու, ընտանիքի և բազմաթիվ այլ իրավունքներին, Գյուլումյանը նշեց, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունում և առանձին օրենքներում միջազգային համաձայնագրի նորմերը թույլ են արտացոլված։ Ըստ նրա, միակ փաստաթուղթը, որում բավարարչապով կատարվել է միջազգային նորմերի արտացոլման պահանջը, առողջապահության վերաբերյալ ազգային ծրագիրն է։ Գյուլումյանը նշեց, որ ի տարբերություն քաղաքացիականի, տնտեսական, սոցիալական և մշակութային իրավունքները ամբողջությամբ ամրապնդված չեն թե առանձին օրենքներով, թե դատական պրակտիկայով։ Իրավունքների իրականացումը կամ դրանց իրականացման համար անհրաժեշտ պայմանների ապահովումը, ըստ Սահմանադրական դատարանի անդամի, պետության պարտականությունն է, միջնորդ տնտեսապես թույլ պետությունը այսօրի վիճակի չէ կատարելու իր պարտականությունները։ Գյուլումյանը հայտնեց նաև, որ համաձայնագրի նորմերի արտացոլման աշխատանքը հաջողությամբ կատարվում է սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովում։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանը ստորագրել է ազգային ժողովի կողմից հուլիսի 6-ին ընդունված արժեթղթերի շուկայի կարգավորման մասին օրենքը, որը կարգավորում է արժեթղթերի շուկայում գործունեության կապակցությամբ ծագող հարաբերությունները, սահմանում է արժեթղթերի թողարկման, տեղաբաշխման, հրապարակային արգովաճարկի կարգը, ինչպես նաև այդ շուկայում մասնագիտացված գործունեության իրականացման կարգը։ Օրենքը սահմանում է նաև Հայաստանի Հանրապետության արժեթղթերի հանձնաժողովի ձևավորման և գործունեության կարգը, ինչպես նաև արժեթղթերի շուկայի բնագավառում նրա իրավասությունները և պարտականությունները։ Երևանի քաղաքապետարանում կատարվող կադրային փոփոխությունները պայմանավորված են ոչ թե քաղաքապետի կմահաճույքով, այլ միասնական անշահախնդիր աշխատանքային կոլեկտիվ կազմելու և քաղաքապետարանի ապարատի ծախսերը կրճատելու ձգտմամբ։ Կադրային փոփոխություններ կատարելիս հաշվի են առնվում նաև քաղաքացիներից ստացվող բողոք դիմումները։ Ազդակ ակումբում կազմակերպած կլոր սեղանի ժամանակ հայտարարելով այս մասին, Երևանի քաղաքապետ Ալբերտ Բազեյանը նշեց, որ կադրային փոփոխությունները դեռևս ավարտված չեն։ Ներկայումս քաղաքապետի պահանջով ստուգումներ են անցկացվում քաղաքապետարանի ենթակայության ներքո գտնվող ձեռնարկություններում, որոնցից հետո հնարավոր են նոր կադրային նշանակումներ։ Լուսաբանում է Շուշանիկ Միրզյանը։ Ազդակ ակումբում կազմակերպված հանդիպման ժամանակ ներկայացնելով Երևանի քաղաքապետարանի գործունեությունը, քաղաքապետ Ալբերտ Բազյանը շեշտեց փողոցային առևտրի կանոնակարգման խնդիրը։ Այդ երևույթը որակելով որպես միայն հայ Երևանում առկա աբսուրդ, Բազյանը նշեց, որ վերջին շրջանում քաղաքապետարանը ակտիվացրել է պայքարը փողոցային առևտրի դեմ։ Սակայն ըստ նրա ձեռնարկվող միջոցառումները շոշափելի արդյունք դեռևս չունեն, քանի որ համայնքապետարանների և ներքին գործերի որոշ աշխատակիցներ ոչ թե պայքարում են այն երևույթի դեմ, այլ տանիք են դառնում առևտրականների համար և ապօրինի վարձավճարներ հավաքում։ Մեծ ընդդիմություն է նկատվում նաև առևտրականների կողմից, նրանց օգտին սկսել են հրապարակումներ Երևան մամուլում, որոնցում շեշտվում է իրականացվող միջոցառումների հնարավոր ազդեցությունը մարդկանց սոցիալական վիճակի վրա։ Այնինչ, ըստ Բազեյանի, փողոցային առևտրի կանոնակարգումը սոցիալական լարվածություն չի կարող առաջացնել։ Նախ մարդկանց ոչ թե արգելում են առևտրով զբաղվել, այլ առաջարկում են դրանով զբաղվել սահմանված տեղերում, շուկաներում և տոնավաճառներում։ Բացի այդ, երևանցիները չեն կարող սպառել որոշակի լիմիտից ավելի մթերքներ, ուստի և փողոցային առևտրով զբաղվողները որոշ առումով ապրում են ի հաշիվ թույլատրված վայրերում առևտրով զբաղվողների։ Քաղաքապետը հայտնեց նաև, որ փողոցային առևտրի կանոնակարգման միջոցառումները շարունակվելու են մինչև այդ երևույթի վերացումը։ Բացի այդ, մոտ ապագայում կանոնակարգվելու է նաև ստորգետնյա անցումներում կատարվող առևտուրը։ Ըստ Բազեյանի, ապա մոնտաժվելու և տեղափոխվելու են մարդկանց անցուդարձի խոցուն դտող կրպակները, վերացվելու են սեղանիքները, իսկ անցումներում սկսվելու են վերանորոգման աշխատանքներ։ Ուրեմն ներքին գործերի բաժինների աշխատակիցներ, որոնք տեր են կանգնում, թիկունք են կանգնում և վերաշխարում են նրանց առևտուրը փողոցում, մայթերին, ոչ սահմանված վայրերում։
Հոկտեմբերին Ալմատիում կգահանա ԱՊՀ երկրների բռնապահպանության նախարարների և ֆինանսների և էկոնոմիկայի նախարարների առաջին հանդիպումը, որի կազմակերպիչն է տնտեսական կոոպերացման և զարգացման միջազգային կազմակերպությունը։ Հանդիպմանը նախատեսվում է համաշխարային կամ վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ներկայացուցիչների անմիջական մասնակցությամբ քննարկել բռնապահպանության ոլորտում ներդրումների իրականացման հարցերը։ Օրվա այլ իրադարձությունների մասին. Կրթության և գիտության նախարարության կենտրոնական բանկի և Հայաստանի բանկերի միության նախաձեռնությամբ 98 թվականին հիմնված Երևանի ֆինանսաբանկային քոլեջում այսօր անցկացվեց առաջին ավարտական քննությունը ընդհանուր տնտեսագիտություն առարկայի գծով։ Ամեն տարի Երևանի ֆինանսաբանկային քոլեջը կարող է ընդունել 50 ուսանող, այդ թվում 6-ի պետպատվերով հատկացված տեղերում։ Միջին մասնագիտական կոչվող քոլեջը, ըստ քոլեջի տնօրեն Այլի Տախաչետրյանի, ապահովում է բավական բարձր մասնագիտական մակարդակ։ Հուլիսի 31-ին քոլեջում անցկացվեց առաջին ավարտական քննությունը ընդհանուր տնտեսագիտություն առարկայի գծով։ Քննությանը մասնակցում էր 35 ուսանող, որոնք համարյա բոլորն էլ արդեն ապահովված են աշխատանքով։ Ուսանողների մի մասը ընդունվել իսկ ամելուսուցման ընթացքում հովանավորվել է բանկերի կողմից, իսկ մյուս մասի աշխատանքի տեղավորումը կազմակերպվել է քոլեջի տնօրինության կողմից։ Հայաստանի և Գերմանիայի միջկառավարական պայմանագրի համաձայն քոլեջում դասավանդումը իրականացվում է բանկային միջնակարգ մասնագիտական երկամյա կրթության Գերմանիայում մշակված ծրագրով։ Հայ-Գերմանական ֆինանսաբանկային քոլեջը իրականացնում է ուսուցումը դուալ համակարգով, դա նշանակում է, որ ուսուցման 30%-ը անցնում է բանկերում, որտեղի համար մշակված են հատուկ ծրագրեր, որ համահունչ լինեն տեսական և գործնականը։ Լիովին արդարացնում է, այս առաջի տարվա մեր շրջանավարտները ցույց են տալիս իրենց գիտելիքները, որ այդ համակարգը արդարացնում է իրեն։ Դասընթացները բանկերում անցնում է և քոլեջում իհարկե պրոբլեմների լուծման վրա, ուսանողների նախորդ տալիս են թեմաներ ուսումնասիրության, իսկ արդեն լսարաններում օգտագործելով իրանց գիտելիքները ուսանողները լուծում են մոտեցված իրական ֆինանսաբանկային համակարգին պրոբլեմներ, և նույն ձևով կառուցված է քննությունը։ Ըստ Խաչատրյանի, իր ղեկավարած ուսումնական հաստատության դասախոսները հիմնականում պրակտիկ բանկային աշխատողներ են, որոնք վերապատրաստում են անցել Գերմանիայում։ Խաչատրյանը հայտնեց, որ միջկառավարական պայմանագրի համաձայն Գերմանիայի կառավարության կողմից քոլեջին հատկացվել է 170 000 գերմանական մարկ, իսկ Հայաստանի կենտրոնական և բոլոր առևտրային բանկերը 2000 թվականին պետք է 25,000 միլիոն դրամի գումար ներդնեին քոլեջի նոր մասնաշենքի շինարարության համար, սակայն մինչ այժմ դա չի արվել։ Ըստ Խաչատրյանի, կրկնակի չափով պակասեցվելու է նաև գերմանական ֆինանսավորումը։ Այժմ լուրեր արտերկրից։ Թուրքիայի երիտասարդ ազգայնականների կենտրոնը հայտարարություն է տարածել, որով աջակցություն է հայտնվում Ադրբեջանի ազգային դիմադրության շարժմանը գրավյալ ադրբեջանական տարածքները ազատագրելու նրանց պատրաստակամության հարցում։ Թուրքական կազմակերպությունը իր պատրաստակամությունն է հավաստել ադրբեջանական շարժմանը համակողմանի օգնություն ցուցաբերելու հարցում։ Համայն աշխարհի թուրքերին ուղված կոչում նշվում է, որ Ղարաբաղը միայն ադրբեջանական տարածք չի, այլ պատկանում է թուրքական ցակում ունեցող բոլոր մարդկանց և նրանց սրբազան պարտքն է ազատագրել այն ագրեսիվ հայկական պետության գերությունից։ Թուրք ազգայնամոլները հայտարարել են, որ իրենք կարող են օգնել իրենց ազերի եղբայրներին հաղթանակի հասնել Ղարաբաղի ազատագրության գործում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հրամանագիր է ստորագրել մի շարք բարձրաստիճան զինվորականների պաշտոնից ազատելու մասին։ Զինվորական ուժի ղեկավարության մեջ փոփոխությունը կատարվելու է ռուսական բանակի ղեկավար կազմի պլանային փոփոխությունների շրջանակում։ 10 բարձրաստիճան զինվորականներից կազմված ցուցակում մասամբ ընդգրկված են մարդիկ, որոնց պայմանագրի ժամկետը լրացել է, մի քանիսն էլ զբաղեցրած պաշտոնից ազատվել են սեփական ցանկությամբ։ Նրանց թվում են զինված ուժերի սպառազինությունների պետ Անատոլի Սիտնովը և քին պաշտպանության զորքերի պետ Ստանի Սլավ Պետրովը։ Իսրայելի խորհրդարանը երկրի նախագահ է ընտրել Լիկուդ աջակողմյան կուսակցության ներկայացուցիչ Մոշե Կացավին։ Քվեարկության երկրորդ փուլում նա կարողացավ առաջանցնել աշխատանքի կուսակցությունից նախկին վարչապետ խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Շիմոն Պերեսից։ Այժմ Կնեսետը պետք է ձեռնամուխ լինի Բարակի կառավարությանը անվստահության քվե հայտնելու վերաբերյալ մտքերի փոխանակությանը։ Քվեարկությունը փաստորեն նախաձեռնել են աչերը, որոնք չեն ներել վարչապետ Էհուդ Բարակին պաղեստինցիներին կատարած զիջումների համար, որ նա արել է Քեմփ Դեյվիդի բանակցություններում։ Միացյալ Նահանգների Հանրապետական Կուսակցության ավելի քան 40 000 անդամներ հավաքվել են Ֆիլադելֆիայում համագումարի, որը պետք է առաջադրի նախագահական պաշտոնի պաշտոնական հավաքնորդի։ Սպասվում է, որ այդպիսին կդառնա Տեքսասի նահանգապետ Ջորջ Բուշ կրտսերը։ Նրանց թվում, ովքեր պատվիրակներին կդիմեն ողջույնի խոսքով, կլինեն պաշտոնաթող գեներալ Քոլին Փաուելը և Բուշի կինը Լաուրան։ Ավելի վաղ Ֆիլադելֆիայի փողոցներին դուրս եկել Հանրապետական Կուսակցության հազարավոր հակառակորդներ։ Սպասվում է, որ Դեմոկրատական Կուսակցությունից Ամերիկայի Միացյալ
գիտելիքների նախագահի պաշտոնի թեկնածուն կլինի ներկայիս փոխնախագահ Ալբերտ Գորը։ Կիրակի օրը Ֆիլադելֆիայում տեղի են ունեցել զանգվածային ցույցեր, որոնց մասնակիցները պահանջում էին արգելել խոշոր կորպորացիաներին ֆինանսավորելու նախընտրական արշավները ԱՄՆ-ում։ Եվ վերջում մարզական լուրեր։ Ֆուտբոլի Հայաստանի առաջնության 17-րդ տուրում Արարատը 2-1 նվազագույն հաշվով հաղթելով Լեռնագործին պահպանեց առաջատարի դերը։ Միկան 1-0 հաշվով առավելության հասավ Դինամոյի նկատմամբ եւ ամրապնդվեց 2-րդ տեղում։ Արարատում Արաքսը կարևոր հաղթանակ կորզեց առաջատարներից մեկից՝ Շիրակից եւ ընդհուպ մոտեցավ նրանց։ Շիրակը նահանջեց 3-րդ հորիզոնական։ Կարևոր միավորներ կորցրեց Վարդնոցը իր հարկիտակ ոչ ոքի խաղալով Կիլիկիայի հետ։ Վերջինս ճիշտ է մրցանակային տեղի չի հավակնում, սակայն ցանկացած պահի կարող է անակնկալ մատուցել խառնելով առաջատարների խաղաթղթերը։ Հայաստանը ժամանել ծանրամարտի աշխարհի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Թամաշ Օյան։ Այսօր Օյանին ընդունեց մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարար Ռոլան Շարոյանը։ Ծանրամարտի աշխարհի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Թամաշ Օյանը այցի նպատակը Հայաստանում ծանրամարտի ներկայիս վիճակի հետ ծանոթանալն է։ Օյանը մանավասն ծանոթացել է Ծաղկաձորի օլիմպիական գլխավոր մարզաբազայի պայմաններին եւ այն բավարար համարելով առաջարկել է այդ բազան դարձնել ծանրամարտի զարգացման աշխարհի կենտրոններից մեկը։ Հունիսի 31-ին մշակույթի երիտասարդության հարցերի եւ սպորտի նախարար Ռոլան Շարոյանի հետ հանդիպմանը Օյանը հույս հայտնեց, որ ծանրամարտի համաշխարհային եւ եվրոպական ֆեդերացիաները կընդառաջեն այդ առաջարկությանը եւ Ծաղկաձոր ուսումնամարզական հավաքների կժամանեն աշխարհի ուժեղագույն ծանրամարտիկները, տեղի մարզիկների հետ համատեղ կկազմակերպվեն հավաքներ եւ պարապմունքներ։ Օյանի խոսքերով դա էլ ավելի կնպաստի հայ ծանրորդների վարպետության աճին։ Նշելով, որ վերջին տարիներին Հայաստանում ծանրամարտը զարգացում է ապրել, Թամաշ Օյանը Ռոլան Շարոյանին հանձնեց ծանրամարտի աշխարհի ֆեդերացիայի արծաթե հուշամեդալը, իսկ փոխնախարար Իշխան Զաքարյանին հանձնվեց միջազգային մրցավարի հավաստագիր։ Ձեր ազգական մեր թողարկումներն այսքանով ավարտում եք, տեսություն եւ միջնահանդիպում։